Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Շարունակվում է Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը Լեհաստան։ Այցի երկրորդ օրը մեկնարկել է Փաշինյանի եւ Տուսկի հանդիպմամբ։ Զրուցակիցները քննարկել են համատեղ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաեւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացին, թրիփ նախաձեռնության իրականացման ընթացքին, Հայաստան-ԵՄ գործակցության հետագա զարգացմանը վերաբերող թեմաների։ Փաշինյանի եւ Տուսկի հանդիպումից հետո Հայաստանի եւ Լեհաստանի միջև ստորագրվեց ռազմատեխնիկական գործակցության վերաբերյալ համաձայնագիր։ Այն ստորագրեցին ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը եւ Լեհաստանի ազգային պաշտպանության նախարար Վլադիսլավ Կոսինյակ-Կամիշը։ Համաձայնագրի ստորագրումից հետո Փաշինյանն ու Դոնալդ Տուսկը հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Լեհաստանի վարչապետը ողջունելով Փաշինյանին հիշեցրել է, որ տարիներ առաջ 1992 թվականին հենց այսօրն են Լեհաստանն ու Հայաստանը ստորագրել դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ համաձայնագիրը։ Տարածաշրջանում նոր խաղերի կանոններ ձևավորելու պայմաններում Հայաստանը փորձում է խաղաղության օրակարգը փոխարկել տնտեսական հնարավորությունների եւ հաղորդակցությունների բացման կոնկրետ ծրագրերի։ Վարշավայում Փաշինյանը խոսել է այդ տրամաբանությամբ առաջ շարժվելու, հայ-թուրքական երկխոսությունը գործնական տեղափոխելու անհրաժեշտության մասին։ Սուրեն Պապիկյանի այցը Իրան շարունակվել է նաև երեկ Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի շտաբի պետի հետ։ Վերջինս հանդիպման ընդգծել է Թեհրանի պատրաստակամությունը ընդլայնելու ռազմական եւ պաշտպանական գործակցությունը Հայաստանի զինված ուժերի հետ։ Սահմանվել են հայտարարագրման ոչ ենթակա եկամուտների նոր տեսակներն ու շեմերը։ Այս տարվանից սկսած էլ թոշակառուները եւս պետք է հայտարարագիր լրացնեն։ Տեղի է ունեցել գործադիրի հերթական նիստը։ Ապրիլի 1-ից Հայաստանում գրեթե բոլոր կենսաթոշակները բարձրանալու են 10,000 դրամով։ Այս մասին ասել է Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Նա ներկայացրել է նման որոշում կայացնելու պատճառները եւ ֆինանսավորման աղբյուրը։ Շարունակվում է Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը Լեհաստան, այցի երկրորդ օրը մեկնարկել է Նիկոլ Փաշինյանի եւ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկի հանդիպմամբ։ Նախ տեղի ունեցել դիմավորման պաշտոնական արարողությունը, որին հաջորդել է երկու երկրների ղեկավարների առանձնազրույցը։ Դոնալդ Տուսկը ողջունել է վարչապետի պաշտոնական այցը, համոզմունք հայտնելով, որ այն նոր ազդակ կհաղորդի երկկողմ հարաբերությունների զարգացմանը բոլոր ուղղություններով։ Լեհաստանի վարչապետը կարևորել է Հայաստանի հետ գործակցության ընդլայնումը, հատկապես տնտեսության, ենթակառուցվածքների, անվտանգության, կրթության, գիտության եւ այլ ոլորտներում։ Դոնալդ Տուսկը նաև ընդգծել է Լեհաստանի կառավարության շահագրգռությունը Հայաստանի հետ գործակցության ամրապնդման եւ խորացման հարցում, այդ թվում որպես Եվրոպական միության անդամ պետություն։ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել ջերմ հյուրընկալության համար, ընդգծելով Լեհաստանի հետ բազմակողմ գործակցության շարունակական զարգացման կարևորությունը։ Զրուցակիցները քննարկել են համատեղ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացին, թրիփ նախաձեռնության իրականացման ընթացքին Հայաստան-Եվրոպական միություն գործակցության հետագա զարգացմանը վերաբերող թեմաների։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկի հանդիպումից հետո Հայաստանի եւ Լեհաստանի միջև ստորագրվել է ռազմատեխնիկական գործակցության վերաբերյալ համաձայնագիր։ Այն ստորագրել են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Լեհաստանի Հանրապետության ազգային պաշտպանության նախարար Վլադիսլավ Կոսինյակ-Կամիշը։ Խնդրում եմ Լեհաստանի Հանրապետության ազգային պաշտպանության նախարար Վլադիսլավ Կոսինյակ-Կամիշին եւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին ստորագրել համաձայնագիրը։ Teraz bardzo dziękuję panom ministrom za złożenie podpisów. Bardzo proszę o zajęcie miejsc. Շնորհակալություն եմ հայտնում պարոն նախարարներին։ Համաձայնագրի ստորագրումից հետո Նիկոլ Փաշինյանը եւ Դոնալդ Տուսկը հանդես են եկել համատեղ հայտարարությամբ Լեհաստանի վարչապետը ողջունելով Փաշինյանին, հիշեցրել է, որ տարիներ առաջ 1992 թվականին հենց այսօրն են Լեհաստանն ու Հայաստանը ստորագրել դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ համաձայնագիրը։ Նա բարձր է գնահատել Հայաստանի վարչապետի դերակատարումը հայ-լեհական հարաբերությունների զարգացման գործում, կարևորել իր եւ Փաշինյանի անձնական, բարեկամական եւ ընկերական հարաբերությունները։ Տուսկը նաեւ բարձր է գնահատել Հայաստանի կողմից եվրոպական ուղին ընտրելու եւ ԵՄ-ին անդամակցության գործընթացը մեկնարկելու որոշումը։
Նա նշել է, որ Լեհաստանը պատրաստ է աջակցել Հայաստանին իր որդեգրած ժողովրդավարական բարեփոխումների, Եվրամիության հետ մերձեցման եւ ինստիտուցիոնալ զարգացման գործընթացներում։ Նիկոլ Փաշինյանն էլ նկատել է, որ իր համար մեծ պատիվ է պաշտոնական այցով գտնվել Լեհաստանում եւ որ այս այցը ազդարարում է հայ-լեհական հարաբերությունների մի նոր փուլի մեկնարկը։ Ինձ համար պարոն Տուսկ առանձնակի պատիվ է հրավեր ստանալ ձեր կողմից եւ նման ջերմ ընդունելության արժանանալ ձեր կողմից այսօր մենք հանդիպում ենք ձեզ որպես Լեհաստանի վարչապետ, բայց Հայաստանը ձեր մասին շատ վառ հիշողություններ ունի եւ շատ բարձր է գնահատում ձեր գործունեությունը Եվրամիության խորհրդի նախագահի պաշտոնում, որովհետև Հայաստանը միշտ զգացել է ձեր աջակցությունը ժողովրդավարական բարեփոխումների ճանապարհին եւ իսկապես նաեւ իմ անձնական փորձը այդ ընթացքում շատ մեծ վստահության պաշար է ստեղծել եւ ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել դրա համար, նաեւ այն աջակցության համար, որ Լեհաստանը Հայաստանի Հանրապետությանը ցուցաբերում է ամենատարբեր ուղղություններով եւ ոլորտներում, այդ թվում Եվրամիության շրջանակներում եւ մենք այդ աջակցությունը զգացել ենք։ Այսօրվա աշխարհում երբեմն ընդունված է կամ նույնիսկ փորձ է արվում ստեղծել տպավորություն, թե ժողովրդավարական երկիր նշանակում է լինել թույլ երկիր, ժողովրդավարական երկիր նշանակում է ի վիճակի չլինել ապահովել եւ պաշտպանել սեփական անվտանգությունը եւ ես կարծում եմ, որ Լեհաստանը այդ առումով շատ վառ օրինակ է, թե ինչպես կարող է ժողովրդավարությունը զուգակցվել ուժեղ անվտանգային համակարգի, ուժեղ տնտեսության հետ եւ իհարկե ուժեղ գործընկերության հետ միջազգային ասպարեզում։ Այս առումով ես ուրախությամբ եմ արձանագրում, որ մեր ավանդական պատմական կապերին ավելանալու է գալիս մեր ժողովրդավարական բարեփոխումների օրակարգը եւ պիտի արձանագրեմ, որ մենք շատ բարձր ենք գնահատում Լեհաստանի աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին եւ իհարկե խաղաղության այն գործընթացին, որը մեր տարածաշրջանում տեղի է ունենում։ Տարածաշրջանում նոր խաղի կանոններ ձևավորելու պայմաններում Հայաստանը փորձում է խաղաղության օրակարգը փոխարկել տնտեսական հնարավորությունների եւ հաղորդակցությունների բացման կոնկրետ ծրագրերի։ Երեկ Վարշավայում Լեհաստանի միջազգային հարաբերությունների ինստիտուտում դիվանագիտական եւ վերլուծական շրջանակների հետ հանդիպմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է այդ տրամաբանությամբ առաջ շարժվելու, ընտրությունների նախաշեմին ապատեղեկատվության ռիսկերը զսպելու եւ հայ-թուրքական երկխոսությունը գործնական փուլ տեղափոխելու անհրաժեշտության մասին։ Խաղաղություն, կայունություն, ժողովրդավարություն եւ տնտեսական բարեկեցություն։ Այս 4 ուղղությունն է Հայաստանի կառավարությունը պահում իր քաղաքական օրակարգի առանցքում։ Լեհաստանի միջազգային հարաբերությունների ինստիտուտում օտարերկրյա դեսպանների, դիվանագետների եւ վերլուծական կենտրոնի ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է առաջիկա տարիների զարգացման առաջնահերթությունները, դրանք կապելով տարածաշրջանային հաղորդակցությունների բացման, տնտեսական նոր հնարավորությունների եւ հարևանների հետ հարաբերությունների փոփոխվող միջավայրի հետ։ Մեր կառավարության առաջնահերթությունները խաղաղությունն են, կայունությունը, ժողովրդավարությունը եւ տնտեսական բարեկեցությունը։ Մենք ցանկանում ենք, որ այս 4 ուղղություններն ամրապնդեն միմյանց, ստեղծելով վստահելի միջավայր մեր քաղաքացիների համար։ Այս մոտեցումն է նաեւ հիմք դառնում մեր արտաքին քաղաքական հաշվարկների համար, հատկապես տարածաշրջանային փոփոխությունների պայմաններում, եւ մենք տեսնում ենք, որ հենց խաղաղության օրակարգը կարող է բացել զարգացման նոր հնարավորություններ։ Վարչապետի խոսքով խաղաղության հաստատման ընթացքը միայն քաղաքական փաստ չէ, այլև տնտեսական նոր իրականություն ձևավորող գործոն է։ Նա նշել է, որ հաղորդակցությունների հնարավոր ապաշրջափակումը, բաց սահմանները, երկաթուղային կապերը եւ հարևանների հետ առևտրի ակտիվացումը կարող է փոխել Հայաստանի տնտեսական ռիթմը, ստեղծելով նոր շուկաներ եւ ներդրումային հետաքրքրություն։ Այս խաղաղությունը մեզ համար նոր իրողություն է, որովհետեւ երկար տարիներ մեր տարածաշրջանում գերակշռել է հակամարտության տրամաբանությունը։ Պատկերացրեք երկաթուղային կապ, բաց սահմաններ, առևտուր բոլոր հարևանների հետ։ Սրանք գործոններ են, որոնք ամբողջովին նոր են մեզ համար։ Մենք արդեն տեսնում ենք շոշափելի տնտեսական աճ եւ համոզված եմ, խաղաղությունն իր դրական ազդեցություն ունի հասարակական ու սոցիալական կյանքի վրա։ Հանդիպման ընթացքում վարչապետն անդրադարձել է նաեւ ընտրություններին ընթառաջ տեղեկատվական վտանգներին, նշելով, որ ապատեղեկատվության դեմ պայքարում կարևոր է անմիջական կապը քաղաքացիների հետ, հնարավորինս թափանցիկ ու բաց խոսքը։ Նա նաեւ ընդգծել է, ժողովրդավարական համակարգում վերջնական որոշումը պատկանում է ժողովրդին։ Հայաստանը ժողովրդավարական պետություն է եւ մեր ժողովուրդը հնարավորություն կունենա ժողովրդավար ճանապարհով որոշել
որոշելու երկրի ապագան։ Այո, մենք բախվում ենք լուրջ ապատեղեկատվության, տարբեր ասեկոսեների, պնդումների եւ փորձերի ազդելու հասարակական տրամադրությունների վրա։ Իմ տեսանկյունից ամենաարդյունավետ քայլը ուղիղ հաղորդակցությունն է, խոսել հնարավորինս անմիջական, թափանցիկ, ազնիվ ու անկեղծ։ Քաղաքական գործչի համար ամենակարևորն այն է, որ կարողանա լինել համոզիչ, փաստերով եւ պատասխանատվությամբ։ Վարչապետը ներկայացրել է նաև տարածաշրջանային հաղորդակցության ապաշրջափակման համատեքստում քննարկվող ռազմավարական ներդրումային նախաձեռնության մանրամասներ, ընդգծելով դրա ենթակառուցվածքային ու տնտեսական չափերը։ Նրա խոսքով նախագիծը ենթադրում է երկաթուղային կապերի զարգացում Հայաստանի տարածքով, ստեղծելով նոր երթուղի արևելք-արևմուտք ուղղությամբ եւ ընդլայնելով Հայաստանի կապը դեպի հարավ։ Փաշինյանի խոսքով այս փուլում Հայաստանն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համաձայնեցնում է նախաձեռնության իրավական շրջանակը, ընդգծելով, որ գործընթացը պետք է ունենա հստակ կանոններ եւ կանխատեսելի միջավայր ներդրումների համար։ Վարչապետը խոսել է նաեւ հայ-թուրքական հարաբերությունների մասին, նշելով, որ երկխոսությունը վերջին շրջանում ակտիվ է, սակայն կարևոր է, որ այն վերածվի գործնական որոշումների, հատկապես սահմանների եւ տրանսպորտային նախագծերի մասով։ Վերջին տարիներին Թուրքիայի հետ բավականին ակտիվ երկխոսություն կա եւ ես մի քանի անգամ հանդիպել եմ նախագահ Էրդողանի հետ։ Անցյալ տարվա հունիսին տեղի ունեցավ նաեւ իմ առաջին երկկողմ աշխատանքային այցը Թուրքիա եւ կարող եմ ասել մենք ունենք դրական շփումներ, բայց մյուս կողմից իրավիճակն արդեն հասունացել է, որպեսզի այդ երկխոսությունը վերածվի գործնական քայլերի, հատկապես սահմանային թեմայի շուրջ։ Սահմանը փակ է 90-ականների սկզբից եւ մենք հույս ունենք տեսնել սահմանի բացումը, նաեւ տրանսպորտային նախագծերի առաջընթացը։ Նա նաև ընդգծել է Վրաստանի եւ Իրանի աջակցությունը խաղաղության գործընթացին կարևոր գործոն է եւ տարածաշրջանի երկրները իր գնահատմամբ արդեն սկսում են զգալ խաղաղության հնարավոր օգուտները։ Վարշավայում Փաշինյանը հանդիպել է Լեհաստանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, խոսել այցի նպատակների, Հայաստան-Լեհաստան գործակցության հեռանկարների եւ կառավարության առաջնահերթությունների մասին։ Պաշտոնական ծրագրում եղել է նաև այցելություն Լեհաստանի ազգային գրադարան, որտեղ վարչապետը ծանոթացել է հայկական պատմամշակութային ժառանգությունը ներկայացնող ցուցադրությանը, ներառյալ Սկևրայի ավետարանի ցուցադրությունը։ Լեհաստանի ազգային գրադարանի տնօրեն Տումաշ Մակովսկու խոսքով գրադարանում մեծ ուշադրություն են դարձնում տարբեր ժողովուրդների մշակութային ժառանգության ներկայացմանը եւ հայկական նյութերը եւս գրադարանում կարևոր տեղ ունեն։ Սկևրայի ավետարանն առանձնահատուկ արժեք է ոչ միայն որպես ձեռագիր, այլև որպես պատմական հիշողության կրող, այն ներկայացված է մշտական ցուցադրության մեջ համապատասխան պահպանության պայմաններով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Սուրեն Պապիկյանի այցը Իրան շարունակվել է նաև երեկ, Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի շտաբի պետի հետ։ Վերջինս հանդիպանն ընդգծել է Թերանի պատրաստակամությունը ընդլայնելու ռազմական եւ պաշտպանական գործակցությունը Հայաստանի զինված ուժերի հետ։ Գեներալ-մայոր Մուսավին տարածաշրջանային երկրների միջև գործակցությունը համարել է անվտանգության եւ կայունության ամրապնդման գործոն եւ հայտարարել, որ Իրանը պատրաստ է զարգացնել ռազմական, տեխնիկական եւ կրթական գործակցությունը Հայաստանի հետ։ Պապիկյանը եւս ընդգծել է երկու երկրների միջև պաշտպանական գործակցության զարգացման կարևորությունը։ Ադրբեջանի մասնակցությունը որևէ մակարդակով Հայաստանում կանալիք եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին նախատեսված չէ, հայտարարել է արտաքին գործերի նախարար Բայրամովը։ Նա նշել է, որ նման այց նախատեսված չէ Ալիևի մայիս ամսվա գրաֆիկում։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը անցած հոկտեմբերին հայտնել էր, որ Թուրքիա եւ Ադրբեջանի նախագահներին հրավիրել են Երևան հաջորդ տարվա գարնանկանալիք եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ասել էր, որ Երևանն ակնկալում է երկու երկրների ղեկավարների մասնակցությունը։ Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը Երևանում անցկացվելու է 2026 թվականի մայիսի 4-ին։ Կառավարության միջամտության արդյունքում ջրամատակարարման ժամանակացույցի փոփոխություն չի լինի, այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը։ Նա նշել է, որ Վիոլիա ջուրընկերության հրապարակած ժամանակացույցը եւ դրա բովանդակությունը կառավարությունը խնդրահարույց է գնահատել եւ օպերատիվ հրավիրել է խորհրդակցություն բոլոր շահագրգիռ կառույցների մասնակցությամբ։ Տեղի է ունեցել քննարկում եւ որոշում է կայացվել կասեցնել ժամանակացույցի գործողությունը։ Խնդիր է ձևակերպվել առաջիկա երկու շաբաթվա ընթացքում ջրային կոմիտեի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի եւ Վիոլիա ջուրընկերության կողմից իրականացնելու լրացուցիչ ուսումնասիրություններ, որոնց արդյունքում կհրապարակվեն 2024 եւ 25 թվականների նկատմամբ լավարկված եւ բարելաված ջրամատակարարման ժամանակացույցը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Վիոլիա ջուրը հայտնել էր, որ Երևանում եւ մարզերում մայիսի 1-ից կսահմանվի ջրամատակարարման 17 ժամյա ռեժիմ։
Կառավարության նիստում էլ սահմանվել են հայտարարագրման ոչ ենթակա եկամուտների նոր տեսակներն ու շեմերը։ Սահմանվել է, որ հայտարարագրման ենթակա չեն ընտանիքի անդամներից ստացվող չհարկվող եկամուտները։ Իդեպ այս տարվանից սկսած թոշակառուները եւս պետք է հայտարարագիր լրացնեն։ Եթե տվյալներ հավելելու կարիք չկա, ապա հայտարարագիրը կլրացվի ինքնաշխատ։ Գործադիրի մյուս որոշումների մասին ներկայացվող տեսանյութում։ Ակադեմիական քաղաքի զարգացման հայեցակարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծով սահմանվում են ակադեմիական քաղաքի տեսլականը, առաքելությունը եւ ռազմավարական նպատակները, ծրագրի կառավարման նկարագիրը, կլաստերների ընդհանուր մոդելն ու նկարագրերը, տեղադիրքը, ենթակառուցվածքները, տարածքի զարգացման սկզբունքները։ Անդրադարձ է կատարվում նաեւ ռիսկերի կառավարման եւ կայունության վերաբերյալ։ Մասնավորապես մենք արդեն մի փուլում ենք, որ GMP գերմանական ճարտարապետական կազմակերպության կողմից մշակվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագիծը եւ այն ներկայացվել է նաեւ մեր օրենսդրության համապատասխան համալիր փորձաքննության եւ հաստատման։ Մշակվել է նաեւ էլի գերմանական մեկ այլ խորհրդատվական կազմակերպության կողմից ակադեմիական քաղաքի քաղաքաշինական զարգացման ռազմավարական շրջանակը, որը հատկապես կարևոր է եղել ռիսկերի կառավարման ամբողջական շտեմարանի ձևավորման եւ այս ուղղությամբ գործողությունների ծրագրի մշակման ուղղությամբ։ Իտալական սիստեմատիկա կազմակերպության կողմից իրականացվել է տրանսպորտի եւ շարժունակության վերաբերյալ ուսումնասիրությունը, որը դարձել է ծրագրի շատ կարևոր հատվածը։ Այս նախագծի ընդունումը կնպաստի ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման ընթացքի առավել թափանցիկությանը, կապահովի հիմնադրամի առջև դրված խնդիրների արդյունավետ կատարումն ու կխթանի ակադեմիական քաղաք ծրագրի բնույթի մասին հանրության համակարգված իրազեկումը։ Բուն շինարարական աշխատանքները նախատեսում ենք մեկնարկել 2027 թվականից հետևյալ աշխատանքների իրականացմամբ առաջին փուլում կկառուցվեն մինչև 4250 ուսանողների հյուրընկալելու տարողություն ունեցող ուսանողական կացարաններ, կմեկնարկեն եւ կիրականացվեն նաեւ հանրային նշանակության մշակութային բազմաֆունկցիոնալ համերգասրահի համաժողովների կենտրոնի կառուցումը, որի ընդհանուր ծավալը պլանավորված է ավելի քան 74000 քառակուսի մետր, ավելի քան 628,000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով տեխնոլոգիական կլաստերի կառուցումը իր կրթական, հետազոտական եւ ճարտարագիտական ենթակառուցվածքներով։ Ֆինանսների նախարարի ներկայացրած նախագծով էլ առաջարկվում է սահմանել հայտարարագրման ոչ ենթակա նվազեցվող չհարկվող եկամուտների տեսակներն ու շեմերը։ Մասնավորապես հայտարարագրման ենթակա չեն լինի ստացվող վարկերի գումարները, ընտանիքի անդամ չհամարվող ֆիզիկական անձանցից մինչև 1 միլիոն դրամը ներառյալ միանվագ ստացվող փոխառությունների գումարները, Հայաստանի ազգային հավաքականի կազմում միջազգային մրցույթներում հաղթած մարզիկների եւ մարզիչների մրցանակները, նաեւ պետական պարգևները, գործատուների կողմից առողջության ապահովագրության համար կատարվող ապահովագրավճարները, եկամտի ստացման յուրաքանչյուր ամսվա հաշվով մինչև 10,000 դրամի չափով, մրցույթներում ստացվող դրամական եւ իրային մրցանակների արժեքները յուրաքանչյուր մրցանակի դեպքում 50,000 դրամը չգերազանցող չափով, նաեւ ժառանգության եւ նվիրատվության կարգով ընտանիքի անդամ չհամարվող ֆիզիկական անձանցից մինչև 1 միլիոն դրամը ներառյալ արժեքով ստացվող գույքը եւ դրամական միջոցները եւ այլն։ Այս տարվանից սկսած թոշակառուները եւս պետք է հայտարարագիր լրացնեն։ Սա շարունակությունն է այն փոփոխությունների, պարոն Գրիգորյան, որ մենք բախվել ենք անցած տարվա ընթացքում եւ մենք փորձել ենք հնարավորինս պարզեցնել, հնարավորինս հայտարարագրերի լրացման ընթացքը դարձնել ինքնաշխատ։ Իհարկե հասկանում ենք նաեւ, որ սա որոշակիորեն մեր տեղեկատվություն ստանալու հնարավորությունները սահմանափակում է, բայց մենք կարծել ենք, որ այս փուլում մեր քաղաքացիների հարմարավետությունը եւ պարզությունը, որովհետեւ մենք այս համակարգի ներդրման սկզբնական փուլում ենք դեռ, առավել կարևոր է, քան այն երկարաժամկետ նպատակները, որ մենք մեր առաջ դրել ենք։ Հաջորդ նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է կենսաթոշակների եւ պետական նպաստների բացառապես անկանխիկ եղանակով վճարման անցնելու հանգամանքով։ Նախատեսում ենք սուրանդակային առաքման եղանակը կամ սուրանդակային ծառայության կամ բանկի աշխատակիցների միջոցով, ինչպես նաև միասնական սոցիալական ծառայության աշխատակցի ներկայությամբ առաքման փաստը հաստատելու մեխանիզմ, որովհետև կան քաղաքացիներ, որոնք որ այդ գործընթացում նույնպես չեն կարողանում ամբողջությամբ ներգրաված լինել, ամեն ինչը նկարագրված է, կան որոշակի էլի կարգավորումներ, որոնք թույլ են տալիս լիազորագրի հիման վրա կենսաթոշակ ստացող քաղաքացիներին շարունակել կենսաթոշակ ստանալ, որպեսզի, ինչպես նշեցի, իրոք որևէ մեկը զրկված չլինի ապրիլի 1-ին իրենց կենսաթոշակը ստանալու
ստանալու իրավունքից։ Մեկ այլ նախագծով կարգավորվում են ավտոտրանսպորտային միջոցների վրա տեղադրված գազաբալոնների պարբերական վկայագրման գործընթացում առկա ռիսկերը այն տրամաբանությամբ, որ գործընթացի նկատմամբ տեսագրությունների պարտադիր առկայության շնորհիվ վերահսկողական հնարավորությունների նոր գործիքակազմի ներդրման միջոցով բացահայտվելու են ոլորտում առկա թերությունները։ Տրանսպորտային միջոցը նույնականացվի տեսաձայնագրության մեջ, ինչպես նաև process-ը, որ կարգով նկարագրված է, թե վկայագրումը ինչպես պետք է իրականացվի, այդ ամբողջ process-ը պետք է տեսաձայնագրվի եւ հասանելի լինի այդ տեսաձայնագրություններում։ Այսինքն, երբ որ մենք կամ տեսչական մարմինը պահանջի այդ տեսաձայնագրությունները, դրա բացակայությունը արդեն իսկ համարվելու է, որ այդ տեսաձայնագրությունը թերի է եւ համարվելու է, որ այն չկա ուղղակի այս իմաստով։ Դրա բացակայությունը կամ դրանում մեքենայի պետհամարանիշի բացակայությունը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ապրիլի 1-ից Հայաստանում գրեթե բոլոր կենսաթոշակները բարձրանալու են 10,000 դրամով, այս մասին կառավարության նիստից հետո ասել է Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Նա ներկայացրել է նման որոշում կայացնելու պատճառներն ու ֆինանսավորման աղբյուրը, անդրադարձել ստաժի հաշվարկի վերաբերյալ մտահոգություններին, նաեւ օնլայն հարթակներում գործող տաքսի ծառայությունների վարորդների հետ քննարկումներին։ Ապրիլի 1-ից Հայաստանում գրեթե բոլոր կենսաթոշակները կբարձրանան 10,000 դրամով, իսկ որոշ խմբերի դեպքում բարձրացումը կլինի ավելի մեծ։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշեց Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն, ընդգծելով, որոշման հիմքում վերջին շրջանում ի հայտ եկած օբյեկտիվ հանգամանքներն են, մասնավորապես 2025 թվականի տնտեսական աճի ցուցանիշը, որը կառավարությանը հնարավորություն է տվել հարկաբյուջետային քաղաքականության շրջանակում ավելի վստահ քայլանել առանց նախկինում տեսած ռիսկերի։ Որոշում է կայացրել, որ բոլոր կենսաթոշակները, գրեթե բոլոր կենսաթոշակները, խոսքը 667,000 մարդու է վերաբերվում, բարձրանալու են 10,000 դրամով, իսկ որոշ կենսաթոշակներ բարձրանալու են ավելի շատ։ Մենք ունենք դեպքեր մինչև 10,000 դրամներ, այսինքն օրինակ կերակրող կորցնելու կենսաթոշակներ եւ այլն, եւ շատ քիչ դեպքերում այդ բարձրացումը կարող է լինել, ասենք 8 կամ 7,000 դրամ, դա խոսքը վերաբերում է շատ փոքրաթիվ մեր քաղաքացիների, որոնք արդեն իսկ բարձր կենսաթոշակ են ստանում, նկատի ունեն միջինից մոտ 2 անգամ բարձր կենսաթոշակ ստացող քաղաքացիների է վերաբերում։ Նրա խոսքով ծրագրի ֆինանսավորումն այս տարվա կտրվածքով կկազմի մոտ 80 միլիարդ դրամ, որը կապահովի վերաբաշխումների միջոցով, տեղափոխելով անհրաժեշտ ծավալը նախարարության բյուջե։ Բուն որոշումը, որը մի որոշում չի, լինելու են մի քանի որոշումներ, հավանաբար կամ մոտակա կառավարության նիստին կամ դրանից հետո կընդունվի, որտեղ նաև ծրագրային ապահովման բանաձևերի մեջ փոփոխություններ պետք է իրականացնենք, որի համար անհրաժեշտ է իրավական հիմքեր են մեզ։ Անդրադառնալով թոշակառուների մտահոգություններին, մասնավորապես, թե ինչպես է հաշվարկվելու ստաժը, նախարարը նշեց, որ աշխատանքային ստաժը չի տուժելու, հակառակը, նոր բազային չափի վրա հաշվարկվող ստաժային բաղադրիչը կպահպանի տարբերակումը, ավելի մեծ ստաժ ունեցողները շարունակելու են ավելի բարձր կենսաթոշակ ստանալ։ Գրեթե բոլորին է բարձրանալու է 10,000 դրամով, այդ թվում ձեր նշած քաղաքացիներ, իրանք ոչ միայն մեղավոր չեն, այլ իրենք հենց ստաժի շնորհիվ ստանում են շատ ավելի բարձր կենսաթոշակ, քան այն քաղաքացիները, որոնք ոչ չեն ստանում բարձր կենսաթոշակ ստաժ չունենալու պատճառով, եւ այդ բանաձևի մեջ, որը որ հիմա 24,000 դրամի վրա է գումարվում ստաժը, գումարվելու է 34,000 դրամի վրա այդ ստաժը, եւ այդ քաղաքացիները, որոնք ունեն ավելի մեծ ստաժ, շարունակելու են ավելի շատ ստանալ, քան այն քաղաքացիները, որոնք որ չունեն։ Նախարարը հավելեց, որ թոշակների աճի հետ մեկտեղ ուժի մեջ կմնա նաև հետվճարային մեխանիզմը, ինչի արդյունքում որոշ խմբերի համար փաստացի ազդեցությունը կարող է լինել ավելի զգալի։ Ես կարծում եմ, որ այս բարձրացումը շատ էական է մեր 100 հազարավոր կենսաթոշակառուների եւ նպաստառուների համար, նաեւ հաշվի առնելով, որ դրա վրա կարող է օգտագործել նաեւ հետվճարի ինստիտուտը, հետվճարը նույնպես կարող են ստանալ մեր քաղաքացիները 20% իրենց կենսաթոշակի եւ նպաստների վրա, մինչեւ 10,000 դրամի չափով, ինչը ըստ էության բարձրացում է մոտավորապես 20,000 դրամով բոլորի կենսաթոշակները եւ նպաստները։ Օնլայն հարթակներով գործող տաքսի ծառայությունների վարորդների բողոքների վերաբերյալ էլ նախարարն ասաց, որ տեղի է ունեցել կոնստրուկտիվ հանդիպում, քննարկվել են բարձրացված խնդիրները եւ գործընթացը շարունակվում է։ Նոր հանդիպումներ են նախատեսված արդեն հաջորդ շաբաթ։ Նրա խոսքով հարցերի մի մասը վերաբերում է պետությանը, մյուսը հարթակներին եւ լուծումները պետք է լինեն համակարգային, ինքնազբաղվածների սոցիալական ու ապահովագրական առանձնահատկությունները հաշվի առնելով։
Մենք ունեցել ենք շատ կոնստրուկտիվ հանդիպում անհատ տաքսի վարորդների հետ, որոնք օգտվում են on-line պլատֆորմներից եւ նրանց հետ քննարկել ենք իրենց կողմից բարձրացրած բոլոր հարցերը, որոնց շատ մի փոքր մասն է վերաբերում կառավարությանը, մյուս մասը վերաբերում է Yandex պլատֆորմին կամ այլ պլատֆորմների եւ ինչպես մեր բոլոր քաղաքացիները, այդպես էլ այս մեր քաղաքացիները մեր համար կարեւոր են եւ մենք զբաղվում ենք իրենց խնդիրների լուծմամբ, ինչ վերաբերում է եւ էլի քննարկումներ ու հանդիպումներ ենք ունենալու, մյուս շաբաթ նորից հանդիպելու ենք, որոշ հարցեր արդեն գիտենք ինչպես ենք լուծելու, օրինակ կենսաթոշակային հարցերը, մյուս հարցերը։ Թորոսյանը քննադատեց նաև որոշ ակտիվիստների եւ քաղաքական դերակատարների ներգրավվածությունը հայտարարելով, որ նրանք ապատեղեկատվություններ տարածելու միջոցով մարդկանց հույզերի հետ խաղալով փորձում են թեման դարձնել քաղաքական շահարկումների առարկա։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Ջրային կոմիտեի ներկայացրած վարկավորման նոր նախագիծը ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովում դրական եզրակացություն է ստացել։ Ըստ նախագծի ֆինանսական նոր մոտեցումներ են եւ միջոցներ են ուղղվելու Հայաստանում ջրամատակարարման եւ ջրահեռացման ցանցի բարելավման նպատակով։ Ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգում մեկ հարց էր։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ջրային կոմիտեի նախագահ Արամազդ Ղալամքարյանը հանձնաժողովի անդամների քննարկմանն է ներկայացրել Հայաստանի Հանրապետության եւ Վերակառուցման եւ Զարգացման միջազգային բանկի միջև Հայաստանի ջրի եւ ոռոգման ծառայությունների բարելավման ծրագիր։ Առաջին փուլի վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծ է։ Ղալամքարյանը նշեց, որ ծրագիրն ուղղված է լինելու ոռոգման, ջրամատակարարման եւ ջրահեռացման ոլորտների արդիականացմանն ու բարեփոխմանը եւ ունենալու է 4 հիմնական բաղադրիչ՝ ջրային ոլորտի բարեփոխում եւ կլիմայադիմացկուն ոռոգման եւ գյուղական ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների ինստիտուցիոնալ հզորացում, գյուղական բնակավայրերի ջրամատակարարման եւ ջրահեռացման բարելավում, ոռոգման ենթակառուցվածքների եւ համակարգերի կառավարման արդիականացում եւ ծրագրի կառավարում։ Ծրագրի ուղղակի եւ անուղղակի շահառուներն են գյուղատնտեսությամբ զբաղվող ֆերմերները, ջրօգտագործողների ընկերությունները, գյուղական համայնքների բնակիչները, որոնք կստանան բարելավված ջրամատակարարում եւ ջրահեռացում, ջրային կոմիտեն եւ ջրարդ ՓԲ-ն, որոնք կզարգացնեն կառավարման եւ պլանավորման կարողություններ, տեղական ինքնակառավարման մարմինները եւ մարզային կառույցները, ինչպես նաեւ քաղաքացիական հասարակությունը եւ մասնավոր հատվածի ներկայացուցիչները։ Վարկային համաձայնագրի բյուջեն կազմում է 70.4 միլիոն եվրո։ Ծրագիրը համաֆինանսավորվելու է զարգացման ֆրանսիական գործակալության կողմից կրկին 70 միլիոն եվրոյի չափով։ Կոմիտեի նախագահի խոսքով ծրագիրը բազմափուլային է 5 տարի ժամկետով եւ այն բարեհաջող իրականացնելու դեպքում դիտարկվելու է նաեւ երկրորդ փուլի իրականացումը։ Դրամական արտահայտությամբ, եթե ասեմ, 185 միլիոն դոլարի կարգի կլինի առաջին փուլը, 250 միլիոն դոլարի կարգի կլինի երկրորդ փուլը։ Ֆրանսիական զարգացման գործակալության հետ նորից ունենալու ենք վարկային համաձայնագիր, որը էլի կներկայացնենք ձեր դատին, այդ համաձայնագրով նաև ունենալու ենք դրամաշնորհային բաղադրիչ։ Նիստի ընթացքում Ղալամքարյանն անդրադարձավ նաև падգամավորներին հուզող հարցերին, այդ թվում Հայաստանում ջրամատակարարման ծառայությունների որակին առկա խնդիրներին եւ ջրամբարաշինությանը։ Ջրային կոմիտեի նախագահն ընդգծեց, որ կան հաստատված ծրագրեր, ըստ որոնց տարբեր մարզերում կառուցվելու են ջրամբարներ։ Ընդհանուր 43 միլիարդ դրամի բյուջեով Միևնույն ժամանակ աշխատանքներ ենք տանում մի շարք ֆինանսավորող կազմակերպությունների հետ, այդ թվում Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկը, Ասիական զարգացման բանկը, Եվրասիական հիմնադրամը։ Ղալամքարյանն անդրադարձ կատարեց նաև ներկայումս 100 հազարավոր հեկտարների հասնող չմշակվող հողերի խնդրին։ Նա ընդգծեց, որ կառավարությունն այս ուղղությամբ որդեգրել եւ մշակել է քաղաքականություն, ըստ որի տարիների ընթացքում ոռոգվող եւ մշակվող հողերի տարածքը պետք է ավելանա 7-ից 8 անգամ։ Ինչ գործիքներ ունենք եւ ինչ ուղղություններով ենք առաջ շարժվելու։ Ինտենսիվ գյուղատնտեսություն, ջրախնայող տեխնոլոգիաներ, կաթիլային ոռոգում, հողերի մելիորացիա, հողերի բերիացում, հարստացում,
պոտենցիալը կա։ Նախագծի քննարկումից հետո հանձնաժողովի կողմից ջրային կոմիտեի ներկայացված նախագիծը դրական եզրակացություն ստացավ եւ քննարկվելու է ազգային ժողովի լիագումար նիստում։ Իսկ հանձնաժողովի նիստից հետո Ղալամքարյանն արդեն լրագրողների հետ զրույցում խոսեց նաեւ Veolia ջուր ընկերության սահմանած ջրամատակարարման նոր ժամանակացույցի եւ խնդրին կառավարության միջամտության մասին։ Հաշվի առնելով խնդրի զգայունությունը կառավարությունը փորձում է օգնել Veolia-ին, օգնենք ինքներս մեզ, քաղաքացիներին, ավելի լավ ռեժիմներով ջրամատակարարում ունենալ։ Ինչ ենք անելու դրա համար։ Ներդրումային ծրագրերը, որոնց մասին քիչ առաջ նաև ես խոսեցի հանձնաժողովի նիստում, այդ ներդրումային ծրագրերն ենք անելու կապիտալ աշխատանքները, ենթակառուցվածքների արդիականացման թարմացման, նոր ջրաղբյուրներ ենք բերելու եւ նաև կարգավորումներում անելու ենք որոշակի փոփոխություններ, որոնք բերելու են ռեժիմի փոփոխության։ Շարունակում ենք թողարկումը եւ թողարկման այս հատվածում միջազգային նորություններն առաջարկում եմ դիտել տեսաշարով։ Այսօր Ժնևում նախատեսված է Ամերիկայի Միացյալ Նահանգներ Իրան բանակցությունների երրորդ փուլը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին երեկոյան ժամանել է Շվեյցարիա, տեղեկացնում է Իրանի արտաքին գործերի նախարարությունը։ Reuters-ի փոխանցմամբ ամերիկյան պատվիրակությունը գլխավորելու են նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները։ Հանդիպումը հաջորդելու է անցյալ շաբաթվա Ժնևում կայացած խորհրդակցություններին։ Փետրվարի 17-ին բանակցություններից հետո Իրանի արտգործնախարարությունը հայտարարել էր մի շարք հարցերի շուրջ փոխըմբռնման մասին, որոնք կարող են հիմք դառնալ ապագա համաձայնագրի նախագծի համար։ Վաշինգտոնը նշել էր, որ քննարկումները կառուցողական են անցել, սակայն Թեհրանը դեռ պատրաստ չէ ընդունել Սպիտակ տան սահմանած կարմիր գծերը։ Նախորդին Թրամփը կրկին հիշեցրել էր Իրանի դեմ անցած տարվա ռազմական գործողությունները եւ ընդգծել, որ Թեհրանին երբեք չի թույլատրի միջուկային զենք ունենալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն լրագրողների հետ ճեպազրույցում նշել է, որ նախագահը նախընտրում է առաջընթաց գրանցել դիվանագիտական ճակատում, սակայն Իրանը շարունակում է լուրջ սպառնալիք ներկայացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Նրա խոսքով Թեհրանը փորձում է վերականգնել իր միջուկային ծրագրերի տարրերը եւ զարգացնել հրթիռային կարողությունները, ներառյալ միջմայրցամաքային բալիստիկ հրթիռները։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ հեռախոսազրույց է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Նրա խոսքով զրույցին մասնակցել են նաև Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները։ Զելենսկու փոխանցմամբ քննարկվել են այն հարցերը, որոնց շուրջ կողմերի ներկայացուցիչները կաշխատեն Ժնևում նախատեսված երկկողմ հանդիպման ժամանակ։ Նաև մարտի սկզբին անցկացվելիք եռակողմ բանակցությունների նախապատրաստական աշխատանքները։ Ավելի վաղ նա հայտնել էր, որ Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Ռուստեմ Ումերովի գլխավորած պատվիրակությունը Ժնևում կհանդիպի Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչներ Ուիթքոֆի եւ Քուշների հետ։ Ռուսաստանի հետ եռակողմ հանդիպումը նախատեսված է մարտի սկզբին, նախկինում քննարկվել էր այն անցկացնել փետրվարի վերջին, սակայն հստակ ամսաթվեր չէին հայտարարվել։ Ուկրաինայի զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանումներն առավոտյան հարվածներ են հասցրել Ղրիմի տարածքին, հայտնում են տելեգրամյան աղբյուրները։ Ըստ այդ տեղեկությունների հարվածների հետևանքով ոչնչացվել է ռուսական Պանցիր S-1 զինահրթիռային թնդանոթային համակարգը, նաև լուրջ վնաս է հասցվել S-400 Տրիումֆ զինահրթիռային համակարգերին։ Ռուսական կողմի տվյալներով հարվածը տեղի է ունեցել Սոֆիևկա գյուղի մերձակայքում, տարածքում գիշերն ուժեղ պայթյուններ են լսվել։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունն իր հերթին հայտնել է, որ փետրվարի 25-ին ռուսական հոփամակարգերը Ղրիմի երկնքում ոչնչացրել են 18, իսկ Սև ծովի վրա եւս 3 անօդաչու թռչող սարք։ 2025 թվականին իրենց մասնագիտական պարտականությունները կատարելիս սպանվել է ռեկորդային թվով լրագրող եւ մեդիա աշխատակից։ Նյու Յորքում տեղակայված լրագրողների պաշտպանության կոմիտեի տվյալներով տարվա ընթացքում զոհվել է 129 մեդիա ներկայացուցիչ։ Զեկույցի համաձայն սպանվածների շուրջ 2/3-ի մահվան համար պատասխանատու է Իսրայելի զինված ուժերը, մասնավորապես 2025 թվականին Իսրայելի կրակոցների հետևանքով զոհվել է 86 լրագրող։ Նրանց մեծ մասը պաղեստինցիներ են Գազայի հատվածում։ Ցուցակում ներառված է նաև 31 մեդիա աշխատակիցներ, որոնք սպանվել են Եմենում Հութի շարժման լրատվական կենտրոնին հասցված հարվածների հետևանքով։ Իսրայելի զինված ուժերը չեն մեկնաբանել զեկույցը։ Գազայից եւ Եմենից բացի լրագրողների համար ամենավտանգավոր երկրներն են եղել Սուդանը, Մեքսիկան, Ուկրաինան եւ Ֆիլիպինները։ Այսքանը ցտեսություն։